Հեռուստատեսային տարբերակով ձեր առաջին հարցազրույցն է։ Գնացել եմ Ստամբուլ, ում եմ ապրում բարեկամներիցս հեռու, մենակ եմ, ինձ մի ուրիշ տեսակ են վերաբերվում։ Շատերը նշում էին, որ նա հայ չէ, որ ապրում է Թուրքիայում, գործունեություն է ծավալում այնտեղ։ Այո, ամուսինս թուրքական անձնագիր ունի, հայկական դեռ չունի, ինքը այնտեղ է ծնվել, իր բիզնեսը այնտեղ է տարածել։ Մարիա Մելիքյան անվան կողք կգրվի թուրք բառը, հաստատ ավելի 50,000 հոգի մտնելու են նայ, բայց չի կարելի մարդու հաշվին ինքնահաստատվել։ Շատ եմ խոցվում, ինքը ահավոր վատ է իրան զգում ու անգամ մեկ օր ասեց, «Մարի, ես չեմ ուզում, որ իմ պատճառով քեզ այդքան քննադատեն, ես ոչ մի սխալ քայլ չեմ անում, ոչ մի վատ բան չեմ անում, ես ուղղակի երջանկանում եմ ու երջանիկ եմ, եթե դա վախենալու պատճառ է, ուրեմն թողներ իմ ազգը ինձ, ես չեմ պատրաստում ապրել այնպես, ինչպես մարդկանց է հարմար, ես ապրում եմ, ինչպես ես եմ ուզում, լիքը բաներ ես ուղղակի արհամարում եմ»։ Հաղորդման գլխավոր հովանավորն է asekose.am կայքը։ Հաղորդման գործընկեր, Նավավար ձգնալի ըմպելարան։ Հաղորդման գործընկեր, Ժան-Պոլ էգզիստենցիալ սրճարան։ Հաղորդման գործընկեր, Անտիկյան ցուցասրահ։